Ամեն ինչ կախված է դրանից, թե չէ մինչև մայիս ինչ իրադարձություններ կլինեն հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական գործընթացներում։ Չնայած Ալիևենց մոտից, հենց այդպես Ալիևենց մոտից եղավ այսպիսի տեղեկատվական հոսք, հա, որ Ալիևը չի պատրաստվում գալ Երևան, ես չեմ կարծում, որ սա վերջնական որոշում է։ Սա շատ նման է Ալիևին, սա առևտրի, Ալիևը առևտրական է, քաղաքական գործիչ եւ առևտրական բառի նորմալ իմաստով դա բնորոշ է քաղաքական գործիչներին առևտրի մեջ մտնել։ Ալիևը հիմա փորձում է ցույց տալ, որ ամեն ինչ այնքան էլ հստակ չէ եւ այնքան էլ պարզ չէ, որ ինքը հիմիկվանից կարող է ասել, որ ինքը գալու է։ Բայց դա չի նշանակում, որ ինքը չի գալու։ Ես կարծում եմ, որ դրա հավանականությունը կա, Էրդողանի մասով շատ ավելի բարձր է, եւ ամեն ինչ կախված է դրանից, թե ինչ նորություններ ենք ունենալու դեռ այս 6-7 ամսվա ընթացքում, մինչեւ այդ գագաթնաժողովը լինի։ Եթե մենք ունենանք դրական զարգացումներ, կարծում եմ երկուսն էլ կգան։